Բարև սիրելի հեռուստադիտող, բարև սիրելի ռադիոլսող, այսօր Armand TV-ի եթերում մեր հյուրն է Գյումրու Մաշկա վեներաբանության եւ կոսմետոլոգիայի կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների տեխնազու Սամվել Կարեգինյանը։ Բարև ձեզ, պարոն Կարեգինյան ջան, ո՞նց եք, լավ եք։ Շնորհակալություն, նորմալ։ Մեր փոքրիկ տաղավարում եք հեռուստարադիոընկերության, ո՞նց եք ձեզ զգում։ Շատ լավ, շատ հաճելի է, ոնց ասում եմ, ոտս է խերով լինի ձեր։ Խերով է, շնորհակալություն։ Ստուդիայում լսենք լավագույն հաղորդումներ, ինչպես որ միշտ լսել ենք։ Մերսի շատ։ Մենք անմիջական խոսենք իրար հետ, եթե կարելի ես դոկտոր անվանեմ։ Եվ ոնց կցանկանաք։ Դոկտոր ջան, ոնց եք, պատմեք մի քիչ ձեր մասին։ Ես իհարկե այդպես շատ չեմ սիրում, որ իմ մասին շատ երկար խոսել, Այսօր բայց հետո բացառություն դուք հարցնում եք, ես փորձեմ կարճ պատասխանել ձեր հարցերին։ Ես ծնվել եմ Արտիկում 55 թվականին։ Սովորել եմ այնտեղ տեղի դպրոցը, ավարտել եմ ոսկե մեդալով, ընդունվել եմ բժշկական ինստիտուտ։ Ես հիշում եմ այն ժամանակ, երբ որ ոսկե մեդալով էի, մի քննություն էի հասնում։ Մի հատ 5 էի ստանում, այն ժամանակվա չափանիշները 5 ամենաբարձրն էր։ 5 ստանալու պարագայում արդեն չէր շարունակում իսկ քննությունը։ Ինձ 5 չդրեցին, դրեցին 4, քիմիա առարգայից հիշում եմ։ Եվ ես բոլոր քննությունները հանձնեցի։ Ընդունվեցի բուժական ֆակուլտետ եւ սովորեցի բուժական ֆակուլտետում, ավարտեցի եւ ինձ նշանակեցին Գյումրի որպես մաշկա վեներոլոգ։ Իսկ ընտանիքում կային բժիշկներ կամ օրինակ տեսեք մեր ազգը Կարեգինյանների ազգը, նաև մեր հարակից ազգը, նաև մեր ազգի կեսը նաև սուջաններ են։ Կան բավականին մեծ քանակի բժիշկներ։ Ներկա այսօրվա թվով որ հաշվում ենք, մոտավորապես մի 70-80 բժիշկ մենակ ազգության մեջ կա։ Ընտանիքներ կան, որ միայն բժիշկների ընտանիք է։ Օրինակ մեր ընտանիքը իմ երեխաները բժիշկ են, երկու երեխա ունեն։ Իմ հորեղբոր տղայի ընտանիքը բոլորը բառած բացառությամբ բժիշկներ են եւ այդպես մի քանի ընտանիքներ, որոնք որ բժշկական տարբեր ժամանակվա սերունդներ են տվել, որոնց մեջ կան եւ տեղագործներ եւ բժիշկներ, պես որ դեպքերում բժշկական կրթության մոտ կրթություն է, չէ՞, տեղագործները նաեւ սպասարկում են բժիշկների։ Այդ տարբերակով ես եկա ու սկսեցի աշխատել Գյումրիում, դերևս 1979 թվականից եւ մինչեւ հիմա բավականին երկար ժամանակ է։ Եվ աշխատեցի Գյումրիում, մենք մեծ հիվանդանոց ունեինք այն ժամանակ, մոտավորապես 100 կոյկանոց մենք ստացիոնար ունեինք, որ սպասարկում էինք առանձին մաշկային բաժանմունք ունեինք եւ սերավարակների բաժանմունք ունեինք։ Ծանր իրավիճակներ եղավ իհարկե երկրաշարժից հետո։ Երկրաշարժից հետո, որտեղ բժշկական հաստատությունների մեծ մասը քանդվեց, նաև տեքստիլ արտոնաբերությունը արդեն չէր կարողանում աշխատել, արդեն մեծ քանակի դրսից եկող այդ աշխատուժը չկար, արդեն չկարողացան գալ, որտեղ հնարավոր չէր, որ գործարանները արդեն քանդվել էին։ Այդ ժամանակ բավականին ծանր էր մեր վիճակը, որովհետև մենք կեսական այն երկու համակարգի միացրած չենք, կային միսի հիվանդանոցներ, որոնք որ ասենք վիրաբուժականը, ծննդատունը, մանկական ծառայությունները, որոնք որ կեսաբանման օբյեկտ էին հանդիսանում եւ միացրած էին շուրջօրյա լույսի աղբյուրունի։ Մենք ընդամենը Բերլին պոլիկլինիկայից, որը գերմանացիներն էին սպասարկում, մենք 5 կիլովատանոց մի հատ լար էինք բերել մեր հիմնարկը, որ իրանք էլ դրել էին 100 կիլովատանոց շարժիչ, որ աշխատում էր սայլարկով էր աշխատում։ Սա էր իրավիճակը։ Երկրաշարժից առաջ, նախքան երկրաշարժը, ես մեկնեցի Մոսկվա սովորելու։ Կար կենտրոնական, գիտահետազոտական, մաշկավեներական ինստիտուտ, որը համարվում էր Մոսկվայում, որը համարվում էր ամբողջ սովետական միության որպես գիտամեթոդական կենտրոն էր համարվում եւ բոլոր տեսակի, բոլոր ինստիտուտները, բոլոր
մաշկավենական դիսպանսերները, բոլոր մաշկավենական կաբինետները, բոլոր տեսակի մաշկավենական հաստատությունները ամբողջ Սովետական Միությունում ենթարկվում էին այդ հաստատությանը եւ աշխատում են իրանց գիտամեթոդական ուղղություններով։ Եվ այդ ինստիտուտում, որտեղ իմ ճանաչած, իմ ասենք իմացած բոլոր աստղերը բարձր մակարդակի, որոնք գրքերով մենք սովորել ենք, որոնց մենք միայն իմացել ենք իրանց աշխատություններով, դրանք աշխատում էին այնտեղ։ Դոկտոր, կներեք, նայեք, համաշխարհային բժշկության ու այն ժամանակվա սովետական միության բժշկության տարբերությունը շատ էր, ինքը կար արդյոք փորձի փոխանակում։ Շատ դեռ հարց էր։ Որովհետև տարիներ առաջ ես ասեմ որ թվականին 2000 թվականին ես Աթենքում գնացել էի վերապատրաստման մոտ մի ամիս ժամանակ։ Եվ եղա ես Աթենքի գրեթե բոլոր մաշկավենական կառույցներում, այնտեղ իր ամենամեծ կառույցը դա Անդրեյ Սիգրսի անվան մեծ հոսպիտալ կար, որը ղեկավարում էր պրոֆեսոր Կացամբաս, որը հանդիսանում էր այդ ժամանակ, կա հիմա Կացամբաս, այդ ժամանակ հանդիսանում էր ամբողջ Եվրոպայի մաշկավենական ակադեմիայի պրեզիդենտ։ Բավականին լավ կազմակերպված հոսպիտալ էր այդ ժամանակ։ Հիմա տեսեք, քանի որ Սովետական Միությունը երկար ժամանակ գիտական առումով փակ է եղել, ինչի գիտական հանրագործություններ, գիտական ուսումնասիրությունները չեն կիսվել եվրոպական, ամերիկյան մասնագետների հետ, շատ քիչ է եղել գիտական կապը, համատեղ ուսումնասիրությունները, համատեղ հետազոտությունները, համատեղ հայտնագործությունները։ Այն ժամանակ շատ քիչ էր, որտեղ Սովետական Միությունը փակ կառույց էր, բայց նրանք առանձին էին դրա համար զարգանում։ Եվրոպական գիտությունն էլ անկախ ռուսականից է առաջ գնաց։ Եթե որևէ հարցի շուրջ երկու գիտական տարբեր կազմակերպություններ, որոնք իրար հետ չեն շփվում, նույն հարցը տարբեր ձևերով ուսումնասիրում են, երբ որ դու երկու հարցն էլ ուզում ես հասկանաս ուսումնասիրել են, ինչպիսի արդյունքներ են, միշտ ամեն մեկից կա մի բան, որ մյուսի մեջ չկա։ Եվ դա պետք է մյուսին։ Մյուսին էլ պետք է մյուսի համար։ Հասկանում ես, դրա համար գիտությունը չի սիրում մեկուսանալ։ Գիտությունը սիրում է, որպեսզի բոլոր տեսակի տարբեր երկրների հայտնագործությունները միահուսվեն, կարողանան դրանց վրա եզրակացություններ հանգել, որպեսզի քայլ առաջ տանեն։ Եվ դրա համար ով գիտեր ռուսականը, բայց եվրոպականը չգիտեր, կարող է դժուժեր, որտեղ եվրոպականի մեջ այնպես բան կար, որ ռուսականի մեջ չկա, բայց ով գիտե միայն եվրոպականը, ռուսականի մեջ է փայլուն, աստղային բաներ կա, որ մենակ ռուսականի մեջ է։ Մենք մաշկավենական ինստիտուտում ունեինք շատ ականավոր գիտնական հայ, որը իմիջիալոց գյումրեցի արմատներից էր նաև, պրոֆեսոր Ամայակ Արչյոմի Հալանքարյանը, հիմա Հայաստանի մերկավենաբանների ասոցիացիան ծիրանն ու է կոչում։ Դա իմ ղեկավարն է, Եվրոպայի ամենաճանաչված գիտնականներից մեկն է, շատերը լսել էին անունը չգիտեին, գալիս են իր մոտ կոնսուլտացիայի, գալիս են իր մոտ սովորելու եվրոպական շատ մասնագետներ, երբ որ ես ժամանակ։ Շատ տաղանդավոր մարդ էր, գիտության մեջ շատ խիստ, եւ իր ամենասիրած խոսքը ինք ասում էր «Նենավիժու ժուլյով նաուկի»։ Այ կպատմեք, պարոն Կարեգինյանը հիմնեց մաշկավեներաբանության եւ կոսմետոլոգիայի կենտրոն։ Հիմա պատմեմ եմ։ Ինքը շատ հետաքրքիր է։ Տեսեք, մենք դիսպանսերի կարգավիճակով էինք աշխատում եւ այդ ժամանակ կար առողջապահության օպտիմիզացիոն ծրագիր էր կոչվում, որ արտասահմանցիներն էին իմիջիալոց ղեկավարում այդ ծրագիրը, որ տեղի մեր ազնագազմը հայկական եւ որոշել էին, որ բոլոր Հայաստանի բոլոր տեղերում հարկավոր է դիսպանսերները վերացնել։ Ինչով էր պայմանավորված։ Ինչը կխանգարի։ Դիսպանսերները վերացնել, թողնել միայն մի կենտրոն Երևանում,
Մնացածները թող կաբինետների տեսքով տարբեր պոլիկլինիկաներում աշխատեն։ Այդ որ թվերիներ կներեք։ Ուրեմն 2005, 6, 7 թվականներ, այդ թվականներ Հասկաց։ Եվ անհրաժեշտ էր, որպեսզի դիսպանսերը վերանար, բոլոր աշխատողները արդեն ազատվում էին աշխատանքից եւ պետք է տարբեր կազմակերպություններում, եթե հնարավոր լիներ, տեղ գտնեին աշխատել, բժիշկները կամ քույրերը, եթե չէ, իգնորում պետք է որոնեին իրենց համար աշխատանք, որպես դիսպանսեր այդպեսին լուծարում էր։ Հանրապետությունը մնում էր մի հատ կենտրոն Երևանում, որտեղ արդեն եթե ստացիոնար հիվանդ կար, Գյումրիից, հանրապետության ցանկացած մասից այդ ստացիոնար հիվանդը պետք է ուղարկվեր Երևան։ Հիմա դրա համար մենք գնացինք ինչ կարելի։ Մենք դիմեցինք ստացիոնարը հանձնեցինք։ Մտածեցինք բացել սահմանափակ պատասխանատու ընկերություն։ Մեծ մասշտաբի ընկերություն, որ մենք ունենայինք, ասենք ստացիոնար, չէինք կարող, որտեղ պետությունը պետք է օժանդակեր, որ մենք ստացիոնար ունենայինք։ Մենք բացեցինք այսօրվա մեր ընկերությունը։ Եվ սկսեցինք աշխատել, որտեղ դրա պահանջարկը կար։ Միանշանակ։ Դոկտոր, նայեք, այս ամեն ինչի մեջ եւ նաեւ կոսմետոլոգիա։ Արդյոք մեր գիտեցած կոսմետոլոգիան է, որ նաեւ ձեր կլինիկայում կա, թե ձեր մոտ հadoop դեմքի վնասված, չգիտեմ։ Տեսեք, ես ասեմ, մենք ծրագրով ունենք խորանալու եւ հիմա այդ ուզում ենք խորացնենք այդ ծառայությունը, բայց ես մի երկու բառ եմ ուզում ասել կոսմետոլոգիայի հետ կապված։ Տեսեք, կան բավականին աշխարհային հիվանդություններ, որոնք որ պետք է կոսմետոլոգիական միջամտությամբ ուղարկել այն ժամանակ, երբ որ այդ կոսմետոլոգիական խնդիրները առաջացնող մարդկային խնդիրների հարցը լուծված։ Օրինակի համար, բարձր յուղայնություն ունեցող եւ բավականին արտահայտված կորյակներ, թարախակույտային կորյակներ ունեցող մարդուն հիմա ուղարկե եւ կին եւ աղջիկ։ Ուղարկե ասեք թե կոսմետոլոգի։ Դա կվնասի մի բան։ Դա կվնասի մի բան։ Բայց երբ որ արդեն դերմատոլոգիական կլինիկայում ինքը իր համբարձությամբ ուժումը ստացել է, թարախակույտերը հանգստացել են, մաշկի ուղղությունը փոխվել է, ասենք թե այնտեղ պիգմենտացիաներ է մնացել կամ փոքր սպեական հետքեր է մնացել եւ այլն, դրանք արդեն կոսմետոլոգիական ուղղություններ են, որով կարող է կոսմետոլոգը զբաղվել։ Կոսմետոլոգը ըստ այսօրվա մեր օրենսդրության պետք է լինի ավարտած բժշկական ինստիտուտ, անպայման անցած լինի մաշկային հիվանդությունների օրդինատուրա 2 տարի եւ դրանից հետո պետք է հատուկ կոսմետոլոգիայի սպեցիալիզացիա անցած լինի, հատուկ սպեցիալիզացիայի կուրսեր, նոր դրանից հետո իրավունք ձեռք բերի որպես կոսմետոլոգ աշխատել։ Նման կոսմետոլոգներ իհարկե շատ քիչ են։ Հասկանալի եւ ավելի շատ այդպիսի կոսմետոլոգներ են, որոնք նույնիսկ բժիշկներ չեն։ Բժշկական կրթություն չունեն, չեմ ասում էլ մաշկավելովներ չեն։ Համապատասխան հետ ինստիտուտային վերապատրաստման կրթություններ չեն անցել։ Հնարավոր է այս կամ այնտեղ վերապատրաստվել են, բայց եթե իրանք բժիշկներ չեն, մաշկավարակ չեն, դրանք ոչ։ Պաշտոնական լիցենզիաներ նախարարության կողմից չունեն։ Այդ դաշտը այդպես է հիմա։ Հիմա այդ դաշտը այդպես շատ խայտաբղետ է եւ այդպես է, որ մենք ոչ միայն այստեղ նաեւ Երևանում եւ ընդհանրապես նաեւ մնացած տեղերում հասկանում, որը խիստ օրենսդրական լուծման կարիք իհարկե ունի։ Դա արդեն բոլորովին այլ հարց է։ Շատ մարդիկ օգտագործում են ինտերնետային բուժումներ, որը ինձ թվում է դա ամենավատ բաներից մեկն է, այսինքն որևէ մեկին տեսնելով YouTube կանալում կամ որևէ միտեղ հիմք վերցնելով սկսում են նույն սխալը իրան կանել։ Արդյոք այդ ամեն ինչը վտանգավոր չէ մարդու կյանքի համար։ Օրինակ ես բացեցի համացանցում տեսա ինչ որ մեկը ինչ որ խորհուրդ է տալիս մաշկի հետ կապված եւ ես առանց մասնագետին հարցնելու սկսում եմ այդ ամեն ինչը անել ու վնասներ կարող են լինել, թե չեն կարող լինել, թե կարելի է վստահել մարդկանց։ Շատ կարևոր հարց է բարձրացնում։
որովհետև իսկապես մեր մոտ են գալիս բավական հիվանդներ, որոնք որ ինքնաբուժումների են ենթարկվել, տարբեր խորհուրդներ են ունեցել, տարբեր մարդկանց ոչ կոմպետենտ մասնակիցների կամ ոչ կոմպետենտ այդ գործով զբաղվողների կողմից խորհուրդներ են տվել, որոնք ինքները նաև փորձել են իրենց խնդիրը լուծել տարբեր տեսակի on-line կոնսուլտացիաներով, դա երգի ճիշտ չէ։ Ինչի համար ճիշտ չէ։ Նախ առաջինն է, որ հիվանդին դիագնոզելը շատ բարդ հարց է։ Եվ միայն այդ արտաքին տեսքը չէ, որ ասենք այդ տեսքին դուք նմանեցրիք ու ասեց։ Նախ հիվանդության բուժման ամենակարևոր եւ առաջի սկզբունքը։ Մենք բուժում ենք ոչ թե հիվանդությունը, մենք բուժում ենք հիվանդին։ Այսինքն, եթե դու բուժում ես հիվանդությունը, դա ստանդարտ է, բայց եթե բուժում ես հիվանդին, իր հիվանդությունով հանդերձ, դա առանձնահատուկ է, որտեղ բոլոր մարդիկ առանձնահատուկ են։ Այդ մարդը ինչ առանձնահատկություններ ունի, ինչ հիվանդություններ ունի, ինչ հակում ունի մյան տեղերի նկատմամբ, հասկանալի է, նա իր առանձնահատկությամբ լրիվ տարբեր է, եւ այդ բուժումը ինքը ոնց կտանի։ Նույնիսկ եթե ճիշտ դիագնոզնել է թվում, բայց հիվանդի առանձնահատկությունները հաշվի չի առնվում, արդյունքը կասկածելի։ Դրա համար հարկավոր է անպայման նեղ մասնագետի կարծիքը եւ իմանալ եւ ուղղորդվել իր առաջարկած մեթոդոլոգիայով եւ անպայման մենք ասում ենք վերցնել հսկողության, կանգնել հսկողության մի այցով չբավարարվել։ 2-3 այցերով համոզվել, որ հիվանդին այս բուժման մեթոդոլոգիան աշխատում է եւ դու արդեն կանխատեսում ես սրա ելքը նոր բավարարվել դրանով։ Կա ինչ-որ պրոֆիլակտիկ պաշտպանման ձև, որպեսզի մարդիկ ջուրը մտնելու, սլողանալու, չգիտեմ, որպեսզի իրանց մաշկը չվնասեն։ Օրինակ կան մարդիկ, ովքեր այդ քսուկները, որոնք օգտագործում են արևից չայրվելու համար, մարդկա սխալ անում կամ կարող է բաց վերջքի վրա ինք այդ քսուկը օգտագործելու արդյոք վնասելու է, ինչ խորհուրդ կտա։ Պրոֆիլակտիկ իրանք ինչ անեն, որպեսզի նման տեղը հանգստանալուց հետո չանհանգստանան, այսպես ասեմ, էլի։ Տեսեք, այսօր մեր տարի մեծ խնդիրներից մեկը մաշկի կասկերներից մելանոմն է։ Դա ամենավտանգավոր, ամենատարածված կասկերներից մեկն է մաշկի եւ շատ մահացու դեպքեր է լինում յուրաքանչյուր տարի։ Եվ դրա կանխարգելման համար մեծ նշանակություն ունի արևի ճիշտ պաշտպանումը։ Միանշանակ արևայրուք ընդունելը, պարգել արևի տակ եւ արևայրուք ընդունելը բացարձակապես սխալ է բոլոր մաշկային տիպ ունեցող մարդկանց համար։ Մաշկային տիպերը մենք բաժանում ենք 6 մասի։ Առաջի 2 տիպը դրանք սպիտակամորթներն են, տեսեք, սլավոնական ցեղերը, եվրոպական որոշ ցեղեր նաեւ սպիտակ են։ 3-րդ, 4-րդը մի քիչ ավելի մուկ են, մեծ կովկասյան Կովկասի ցեղերն են, այո, եւ գալիս է 5-ն ու 6-ը։ 5 ու 6-ը արդեն սևամուրտներն են։ 5-ը տես մուլատներ, 6-ը արդեն սևամուրտներ։ Ինչքան մուգ է, այնքան արևի նկատմամբ դիմադրականությունը բարձր է, որովհետեւ պաշտպանիչ պիգմենտը ավելի մելանին պիգմենտ է կոչվում, դա ավելի արտահայտված է մաշկի վրա։ Հիմա տեսեք, մի մարդ, որը ապրել է ամբողջ կյանքում, ասենք հյուսիսում, արև չի տեսել, սպիտակամորթ է, չէ։ Տարվա մեջ մի ամիս ունի արձակուրդ, գալիս է Սոչի, օրինակ, կամ ցանկացած ձեր ասած տեղ Եգիպտոս է գնում, կարմիր ծովն է ուզում հանգստանալ, ուր ուզում է գնա, երբ որ միանգամից բարձր ուլտրաֆիոլետի սպեկտրի տեղ է գնում, որտեղ արևայրուկը արագ զարգանում է։ Եվ մեկ անգամ, 2 անգամ արևայրուկների ցևի սեզոնային ունենալը բարձրացնում է մելանոմայով հիվանդանալու հավանականությունը 100%, հասկանում եք։ Դա շատ վտանգավոր է։ Դրա համար այդ մարդիկ, եթե նույնիսկ գնում են այնտեղ, պետք է միշտ ստվերում մնան, երբեք չպետք է արևահարվեն եւ պետք է բարձր SPF-ով հատուկ արևապաշտպանիչ քսուկներ SPF դա կոչվում է Sun Protection Factor, արևապաշտպան ֆակտոր։ Եթե դուք նայեք բոլոր
արևապաշտպան քսումների վրա իրանց վրա գրված է SPF եւ դրա մոտ որևէ թիվ է գրված 30-50 այո ինչքան բարձր է այնքան դա խոսում է մասին որ նա ավելի լավ է պաշտպանում արևի ճառագայթներից բայց տեսեք SPF-ը հիմնականում արած է ուտրամանուշակագույն ճառագայթները տեսեք լինում են ուտրամանուշակագույն A VA ultraviolet UVB ultraմանուշակագույն B եւ UVC տեսեք դա կախված է ալիքի երկարությունից որը չափվում է նոնոմեր հիմա տեսեք վերցնենք ասենք UVA-ն ինչքան ալիքի երկար է այնքան նա հզոր է հասնում մարմնի վրա ինչքան կարճ է այնքան մեղմ է հասնում UVA-ն ավելի երկար ալիք տեսեք նա 320-ից մոտավորապես 380 նոմեր այդ չափի ալիքի երկարությունն է եւ բավականին փոփանցիկ է եւ նույնիսկ շատ կարեւոր է հիշել սա ամբողջ եղանակներին ամպերով թափանցում է ուտրավիոլետան տեսեք եթե մարդիկ մտածում են որ ամբամած է կարելի է արևապաշտպան չգիտակոց է սխալվում են հիշեք ծովափու մարդիկ ամբամած եղանակ պարգած սաղարեն է տնում արևա եւ արևայրուկ լինում է որտեղ ուտրավիոլետան ամպերով մտածում են որ այդ քամուծը կամ շտիլինքից է դա պետք է իմանալ որ ամպերից հասնում է ուրեմն 320-ից 370 դա UV-ն է որը շատ կարևոր է իսկ երբ որ ասենք թե 270-ից մինչև 320 դա UVB-ն է ավելի ցածր ալիքի երկարություն ունի UVB-ն է հիմա SPF-ը որ մենք ասում ենք sun protection factor UVB-ին է ուղղված որը կարող է այրված առաջացնել բայց UV-ն ավելի խորն է թափանցում աշխարհից երկար ալիքի ավելի վնասական ինչ է առաջացնում ծերացնում է աշխարհը տեսեք օրինակ վերցնենք մեր մարդիկ որոնք որ ասենք քյուղերում ջահել են թարգում են աշխատում որևէ արևապաշտպան ոչ գլխագենտնում ոչ ագնոսներ ոչ արևապաշտպան մարմինը նայում է նորմալ երիտասարդ է ասենք 30 տարեկան կին է կամ տղամարդ է Որտեղ նայում ես դուրս է 10 տարի ավելի հասակ կտաս քան իր իսկական տարիքն չի որտեղ UVA-ից սկսել է կայքավել իր մաշկի մեջ գտնվող կոլագենները եւ էլաստիկությունը կոլագենային այդ ցանցը հենք է որի վրա մաշկը ցկված մնում է էլաստիկությունն է պահպանում երբ որ սա սկսում է կայքավել ինքը կենջորոտվում է հասկանալի ցեք UVA-ի մենակ չկսելը դա իսկական վնաս է տալիս էլ չեմ ասում որ դա կարող է նաեւ մելանոմայի պատճառ հանդիսանալ երկար ժամանակ արևարվելու ժամանակ դրա համար առաջի ու ամենակարևոր խորհուրդը անկախ եմ բանից դուք գտնվում եք ձեր մոտ ձեր տեղանքում ձեր այգում սարերում եք գտնվում գնացել եք ծով որտեղ գնացել եք պաշտպանվեք արևից օգտագործեք համապատասխան բարձր SPF ունեցող քսումներ։ Սամվել Կարագինյանը ինչ կմաղթե մեր հեռուստադիտողին ու ռադիոլսողին։ Ես մաղթում եմ, որպեսզի իրանք նախ ամենակարևորը առողջ լինեն։ Առողջ լինելու համար շատ կարևոր է առողջ ապրելակերպ ունենալ եւ առողջ սննդից օգտագործել էկոլոգիական մաքուր եւ առողջ ապրելակերպի մեջ մտնում է նաեւ ֆիզիկական ակտիվություն։ Նորմատիվները ֆիզիկական ակտիվություն յուրաքանչյուր օր կես ժամ քայլելն է գոնե կես ժամ մարդը պետք է պարտադիր յուրաքանչյուր օր քայլի նույնիսկ եթե սրտային անբավականություն ունի նույնիսկ եթե սրտային հիվանդ է նա ուղղակի շատ դանդաղ պետք է քայլի հիվանդների համար բայց աստիճանաբար պետք է քայլի եթե սրտի սեղմոցներ ունի պետք է դադարեցնի բայց աստիճանաբար զարգացնի դա նույնիսկ սրտային հիվանդներին է դա պարտադրվում բայց աստիճանաբար այդ կարողանալ այդ этаպի մեջ մտնել դա պարտադիր պայման է սնունդը երկրորդը պարտադիր պայման է եւ երրորդը ցանկացած որևէ գոհացություն եթե մաշկի վրա է եթե նոր բան դուք տեսնում եք անպայման դա պետք է մասնագետի
քննության առարկա դարձնեք եւ դրա լուծումը անպայման տաք։ Հատկապես նրանք, ովքեր ունեն, ասենք թե բնածին խալեր, խորհուրդ եմ տալիս բնածին խալերը խիստ արևից պաշտպանել, եթե նույնիսկ գնացել եք հանգստանալու, աշխատեք երբեք արևի տակ չլինել, միշտ արևապաշտպան քսուկներ օգտագործել եւ խալերը երբեք չարևարել, որտեղ դրանք կարող են փոփոխվել, այլ լուրջ խնդիրներ առաջացնել ձեր մոտ։ Դրանք միշտ անընդհատ պետք է հետևել խալերը, չեն մեծանում իրանց չափերով, չեն բարձրանում մագերեսից ավելի, եւ դրանց մագերեսը չի փոխվում, գույները չի փոխվում, եւ դրանք երբեք չկրկրել ու չարևարել։ Սա իմ խորհուրդն է։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի ռադիոլսող, այսօր մեր հյուրներ Գյումրու մաշկան վեներաբանության եւ կոսմետոլոգիայի կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների տեխնազու Սամվել Կարեգինյանը, շատ շնորհակալ ենք դոկտոր ջան, հրավերի համար։ լավ եղեք, առողջ եղեք, շնորհակալություն, ստեսություն ձեզ։